Ներկայի նախարարության և հասարակային համաժողովի ներկայացուցիչներ։ Ինչու՞։ Որովհետև դա կհաղորդի հետևյալ նշանակությունը։ Առաջինը, որ մենք ունենանք ավելի մեծ թափանցիկություն, կոմիտի չեն կարող համակել։ Երկրորդ, էկոնոմիկայի նախարարությունը կարևոր է, որովհետև եթե մենք այսպես կոպիտ ասած 4-4 հարկերը հավաքում ենք, ապա մենք կարող ենք նաև թեկուստների դեմ պայքարել, պայքարում են դրական առումով, բայց մենք կարող ենք ոլորտի կամ տվյալ ձեռնարկության այնքան վնասեն, որտեղ 1.5 միլիոն ու 2 միլիոն դոլար գումար վերցնելը շրջանառությունը որպես ֆեդերալ հարկ, ապա մենք կարող դրանով նաև վնասենք այդ ձեռնարկության հետագա զարգացումը։ Այսինքն սա կարևոր է, որ էկոնոմիկայի նախարարությունը իր կանխատեսումներով գնահատի ոլորտների պոտենցիալը և նաև մասնակցի այդ պրոցեսի աշխատանքի կատարմանը։ Հասարակային համաժողովը կարևոր է նրա համար, որ ինքը ունի ներդրումների հատկապես ոլորտում գնահատականների ձևի մասին և նաև մոնոպոլիաների դեմ պայքարի տեսանկյունից նա մոտավորապես գիտի, թե օլիգարխիկ կապիտալը ինչպես է տեղաշարժվում կամ ինչպեսի պաշտպանություն ունի։ Այսինքն ես կարծում եմ, որ պետք է այստեղ մի քիչ ավելի հավաքական ուժեր օգնա դրա և ավելի դա նաև հաղորդի վերջին կարևոր հանգամանքը՝ թափանցիկություն։ Թափանցիկությունը այսօր պետքը չի իրականում, թե ումից ինչ է ստացվում վերցնել, պետքի սկզբնական հայտարարությունները կապված էին հաշիվ ապրանքագրերի կամ հաշիվների հետ, որ ասում ենք այսքան անգամ ավել, այսքան տոկոս, 30% ավել բաներ ենք ներկայացրել, հաշիվներ, ուտումներ և այլ, բայց դա ոչինչ ասող թվեր էին, ավելի էական։